Այստեղ փորձ կատարվեց նորից անդրադառնալ մեր ընկերոջ Արթուր Սարգսյանի գործին, սրբազան պայքարից հետո սրբազանի նկատմամբ այդ ամբողջ շինծու քրեական գործին, խեղաթյուրելով փաստերը, փաստական հանգամանքները։ Ես ուղղակի ուզում եմ հիշեցնել նախորդ տարի, երբ որ գլխավոր դատախազը այստեղ եկավ, ուզում եմ հիշեցնել ու սրանով ցույց տալ նաև աբսուրդը գործի, երբ որ եկավ և շատ մեծ քննարկման թեմա դարձավ, որ Արթուր Սարգսյանը ասել է՝ պիտի գնանք ու բոյ ենք տալու։ Այս բոյ տալը շատ պատգամավորներ, չեմ հիշում կոնկրետով, շատ էսպես անընդհատ կրկնում էին ու գործը, եթե կհիշեք, ամսի հունիսի 25-ին էր արդեն, որ ձերբակալեցին Բագրատ Սրբազանին, ու այդ դրվագը կոնկրետ վերաբերում էր մի ցույցի, որը պետք է լիներ հունիսի 20-ին, որը չի եղել։ Այսինքն այդ մի բանը, որ խոսացվել է, բայց արդեն հետո, երբ որ այդ սաղ պրոցեսները եղել է, դա պարզվել է, որ չի եղել։ Իրանք ցույց չեն արել, բնականաբար ոչ էլ բոյ են տվել ու բոլորս էլ հասկանում ենք բոյ տալը ինչ կոնտեքստում է ասվում, դա բառացի չի։ Բայց այսպես պրիմիտիվ ձևով մարդկանց մոլորեցնելու համար այս ամեն ինչը օգտագործվել է։ Հիմա ասում եմ, փաստացի դա արդեն չէր եղել այդ գործողությունը։ Նույն ձև շատ են ձայնագրություններ, որ այստեղ մեջ բերվում է, հետո շարունակությունը ինչ որ ձայնագրություններ կա, որտեղ հենց իրենք խոսացողները դա հերքում են, որովհետև տարբեր առաջարկներ կարող լինեն, տարբեր մոտեցումներ կարող են լինել։ Հետո երբ որ դա հերքվում է, այսա չեն դնում, այսա է մանիպուլյացիան, երբ որ իրանց ուզած կտորն են դնում, իսկ մյուս շարունակությունը, որ դա հերքվում է, չի դրվում, ու սրա վրա հղում անելով անընդհատ խախտվում է անմեղության կանխավարկածը։ Այս մասով ինչպես եք տեսնում, տիկին Գալստյան, այս անմեղության կանխավարկածը քաղաքական նպատակներով օգտագործելու համար անընդհատ խախտումը։ Պարոն Քոչարյան, ձեր բոլոր հաստատումները կիսում եմ և դրանք մեր մտահոգություններն են և ինչպես նկատեցիք իմ ելույթում այսպես սահմանադրական և սահմանադրության մեջ ամրագրված քաղաքական իրավունքներին էի փորձում անդրադառնալ և հատկապես այսօր Հայաստանում անմեղության կանխավարկածի, այսպես ասած, անխնա ոտնատակ տալու հանգամանքով։ Դուք նույնիսկ այս անցնող ժամանակաշրջանում անմեղության կանխավարկածի այսպես շատ թեթև իրավական ինչ-որ մի քանի օրինակներ ասացիք, բայց դրանք տասնյակներով են։ Եվ ամենացավալին ինձ համար նաև նա է եղել, որ քաղաքական պատասխանատվություն ունեցող, խոսքի կշիռը բնականորեն գիտակցող մարդիկ, որոնք ազգային ժողովի պատգամավորներ են, հնչեցրել են այս կարևոր ամբիոնից։ Եվ արդյունքում, գիտեք, ես սրա անունը կդնեի հանրության թունավորում։ Թունավորել, հրեշայնացնել մարդկանց, հասարակության մեջ ստեղծել մի պատկեր, հետո դրանք դառնում են անխմբագրելի։ Հետո այն անեկդոտի պես, չեմ սիրում այս ամբիոնից անեկդոտներ պատմել, պատմությունը ժամանակն անցնում է, բայց նստվածքը մնում է։ Եվ մարդը, նորից եմ գալիս այն հանգամանքին, որ մարդու արժանապատվությունը գերագույն արժեք է։ Մենք պիտի կարողանանք այնպիսի երկիր ստեղծել, որը ցավոք սրտի դեռ մեզ չի հաջողվել, որ մարդու արժանապատվությունը այդպես ոտնատակ չարվի։ Եվ օրինակ չեմ կարող չհիշել Գագիկ Ծառուկյանի դեպքը, 4-ից ավելի ժամ իրեն իր բնակարանում լինելուց հետո, այդ ոնց որ պատվիրված վրեժխնդրություն, այդ անպայման պիտի այդ 70 տարեկան ծավալուն մարդուն պիտի գետին գցեիք, պատկեր ստանայիք, որ ինչ։ Նույնը վերաբերում է շատ շատերին, չի կարելի այդպես ոտնատակ տանել մարդու արժանապատվությունը, հետո զարմանալ կամ հանձնաժողովներ ստեղծել Հայաստանում բռնության վերացման, երեխաների իրավունքների եւ այլն։ Մեր հասարակությանը մենք նաեւ հիվանդացրել ենք, նաեւ հենց այս պատճառով, որ օրենքներ, իրավունքներ, որոնք ամրագրված են սահմանադրության մեջ եւ այլուր, մնացել են թղթի վրա։ Դե ֆակտո եւ դե յուրե իրականությունների խզումը պետք է մոտեցնել։ Եվ այսօր, գիտեք, քիչ առաջ էլ, պարոն Ալեքսանյան, Բագրատ Սրբազանի կոնտեքստում բաներ եք ասում չհիմնավորված։ Ես ուղղակի շատ մեղմ եւ համեստ բառապաշարով եմ ասում, չի կարելի, չի կարելի, որովհետեւ նաեւ չգիտակցել հայ առաքելական եկեղեցու բացառիկությունը, սահմանադրությամբ ամրագրված նրա լիազորությունների, իրավունքների պետության կողմից ճանաչումը, եւ աշխարհում այդքան էլ շատ չեն այն երկրները, ովքեր բերել են եւ սահմանադրության ամրագրում են դարձրել իրենց ազգային եկեղեցին, ընդ որում հայ առաքելական եկեղեցին հենց հատկապես ազգային եկեղեցի է։ Դուք թուլացնելով եկեղեցու հիմքերը, խաթարում եք մեր պետականության հիմքերը։ Ես զարմանում եմ այդ գիտակցումի բացակայությունից, իսկապես զարմանում եմ, եւ այո, անմեղության կանխավարկածը ամենակարևոր իրավունքներից մեկն է, որը առատորեն մեր երկրում ոտնահարվել է։ Արձագանք։ Տեսեք, աբսուրդը նաև հասել է նրան, որ քիչ առաջ այստեղից փոխնախագահի, ԱԺ փոխնախագահի աթոռը զբաղեցնող մարդը Սրբազանի շինծու գործը համեմատում է Ուսամա Բեն Լադենի հետ։ Ախր իմիջիայլոց Ուսամա Բեն Լադենի ահաբեկչությունից զոհվել են գրեթե 3000 մարդ, իսկ քաղաքացիական պայմանագրի իշխանության վարած քաղաքականության արդյունքում զոհվել է դրանից մոտ 2000 ավել մարդ։ Ուսամա Բեն Լադենին սպանել են ու շպրտել են մի տեղ օվկիանոսում առանց գերեզման թողնելով։ Քաղաքացիական պայմանագիրը մինչև հիմա իշխանության է։ Շատ ցավալի արձանագրում, պարոն Քոչարյան, ես ավելացնելու բան չունեմ, դրանք փաստեր են, որոնց չեմ կարող առարկել։ Ուզում եմ հիշեցնել, որ նույնիսկ Ուսամա Բեն Լադենի զուգարանում սպանված ընդդիմախոսի մարմին չեն գտել, իսկ Ռոբերտ Քոչարյանը դեռ ազատության մեջ է։